Pan Muradian, ներկացեք, ինչ պահանջով է կայարժմ ազգային անվտանգության շենքի դիմաց։ Մայիսի 8-ի առավոտյան ուրեմն ներկայացանք Պուշկինի փողոցով, ես իմ երկու տղաների հետ քայլում էինք այթով, տեսնելով, որ ոստիկանության մեքենայի մեջ իմ զինակից ընկերը Կողնդապետ Առաքելյանը, որը որ զոհվածի հայր է, մեքենայի մեջ էր, հետ եկան, տղաներին խնդրեցին, ասեմ, տղաներ, որ խնդրեմ, զոհվածի ծնողակի չասնեք մեքենայի։ Այսինքն բերման էին ենթարկում։ Իրան արդեն իսկ բերման էին ենթարկում, նստածել մեքենայի մեջ ոստիկանության։ Ասենք, որ խնդրեմ զոհվածի ծնողը իջացնեք իրեն, ասեցին, որ գնաստեից արա, ասի արա չի, մենք գնդապետ կանգնած, ասին, մենք էլ գնդապետ, չգիտեմ ինչ անող են, որ չեմ ուզում սենց բանը, պարզապեն, հետո ասի սրան տարեք, ասի սրան չէ էլ ինչ նորմալ պահեք ձեզ, ասի ես ի՞նչ դերսևորումները, ասենք ես մայթով իմ համար քայլում եմ, ուղղակի տեսան, որ իմ զինակից ընկերը սա զոհվածի ծնողը, ու տենց եկան քաշելով, ասեմ երբ բացատրեք ինչի համար եք տարեք, ինչ արարք եմ արել, որ տանում եք, մայթի վրա կանգնացեմ, սկսի սփելը ու տենց մեքենան վերցրին, տենց մեշուկի նման շպտին մեքենա, մարմնական վնասվածքներ ստացան, մոտ մի 5 րոպե գետնի վրա թափում էին անտակ, ասենք մի խփեք, ուղղակի դուք հիմար չեք, դուք եք կարկտանում պահով, թե դուք կարկտուկը խանգարողն եք, որպես տարան բաժնից հետո մի քանի ժամ հետո վաստողեցին։ Վնասվածքներ ունեն։ Այո, վնասվածքներ ունեն, մեր ժամանակ ավելի շատ վնասվածքներ կար, հիմա կա, հետքեր ներերումա, հրամարենք պայստազորի գեներալներով ու գնդապետներով հայտարություն էին արել, հաղորդագրություն կներեք, առեսօր ոչ քննություն չի գնացել, ծառայական քննություն էինք խնդրել, որ նշանակի տվյալ ազնվորությունների հետ, այսօր նոր մի ժամ առաջ լսելով հանդերձ, որ մենք ուզում ենք հայտարարություն ունենք, և ԱԱՑ և գլխավոր դատախազություն հրավիրեցին իրենց մոտ, կվերջացնեն, որ կառույցն է հրավիրել իրենց ներքին անվտանգության վարչությունը, ոստիկանության։ Հրավիրել են, որ դուք բացատրություն եք ասել, բանը լինի, մի հատ էլ մեզ հաղորդագրություն կտաք, ասի ես փաստաբանը կգա, եթե կորոշենք, եթե պետք կարգ լինի կտամ, ասին, որ ծառայական քննություն անշանակած, ես ասի, որ մեր հաղորդագրության մեջ նշված է, որ դադարեցնել այդ տվյալ ազնվորությունների, որոնք որ գտնվել էին այնտեղ, այսօր ոչ մի դադարեցում չի եղել, ծառայական քննություն չեն նշանակել, ուղղակի իմանալով անդերձ, այսօր ինձ զանգեցին, երևի սրտից սփոփանք էր, ասացին, որ ծառայական քննություն ենք նշանակել, արդեն իսկ։ Բայց նաև պահանջում եք, որ քրեական գործել հարուց։ Քրեական գործ հարուցել և, ասենք, մեղավորներին պատժում։ Ձեր հայտարարության մեջ մասնավորապես նշվում էր ոստիկանության մայորի անուն, և հիմա ձեր պահանջը մյուս մասնակիցներին նույնպես քրեական պատասխանատվության ենթարկելն է, թե հենց մայորի։ Ուրեմն այդ տեսաձայնագրության մեջ երևում է, որ և մայորն է, մայորի գլխավորության բոլոր անձնակազմը 10 հոգով թափում իմ մարդու հետ, ասենք, լսելով հանդերձ, որ զինվորական է, ասենք այդ իմ ընկերը, զինակից ընկերը, զոհվածի ծնողը ասաց, որ գնդապետ տղայա, մի խփեք, հերոս տղայա, վիրավոր է, դրանք ոնց որ ավելի են ոգևորվում, ավելի ասենք խփել բանը, ասեմ մի խփի, ինչ համար ես խփում, թուրքը գերիեք, բռնեք։ Հիմա ձեզ, եթե ամփոփենք, ձեզ հայտնել են, որ ոստիկանությունում արդեն ծառայողական քննություն է նշանակված, բայց դեռևս քրեական գործը հարուցված չէ, և դուք ԱԱՑ-ից ու դատախազությունից պահանջում եք, որ նաև քրեական գործ հարուցվի։ Ճիշտ է, մենք պահանջում ենք և ծառայողական քննություն, և դադարեցնել ներկայիս անձնավորություններին, այդ մի բիրեթավորներին, որոնք որ ժողովրդի հետ շատ դաժան են վերաբերվում, առանց որից է հիմնավոր պատճառը։